Tabii artı ne kadar para olacak? Բանկ Հերոփյան նախագիծը իհարկե որոշակյորեն առնչվում է նաև այն ոլորտի խնդրին, որի մասին ուզում եմ հիմա ձեզ բարձրաձայնեմ եւ առիթնամ նաև մեկնաբանելու բազմահազար քաղաքացիներ այսօր այդ խնդրով են նորից ցավոք սրտի ապրում եւ խոսքը վերաբերում է մեր տնտեսության երկու հիմնական ողնաշարային ուղությունների, մեկ արտահանումն է, մյուսը գյուղատնտեսությունը կամ գյուղատնտեսական մթերքի արտանումը։ Լարսի անցակետը նորից փակ է, բանկ Հերոփյան, տեղակեք թերևս։ Ըստ էության Լարսի անցակետում այսօր Հայաստանի Հանրապետության արտահանողները հանդիպում են անլուծելի խնդիրների եւ դա բերում է տնտեսական, սոցիալական եւ մի շարք այլ հետևանքներ։ Ռուսաստանի Դաշնությունը, ինձանից կարծում եմ ավելի լավ տեղյակ է Հայաստանի Հանրապետության հիմնական ուղղությունն արտահանման եւ այդ տեսակարար գշիրը աճում է 2022-ին ես վիճակագրությունն նայեցի 45.5%-ներ ընդհանուր արտահանման մեջ դեպի Ռուսաստան արտահանումը 2022 թվականին դեպի Ռուսաստան արտահանումը պատիկներով ավելացել, չնայած 80%-ով արտահանման աճ ունենք։ 2023-ին միտումը շարունակվել է որոշակի թուլացմամբ, արդեն 52%-ը մեր արտահանման հունվար-սեպտեմբեր ամիսներին գնում է դեպի Ռուսաստան։ Հիմա խնդիրը, որը նաև քիչ առաջ պետական մարմինը Ռուսաստանի Դաշնության այդ մասին հաղորդագրությամբ մեզ տեղեկացրեց, խնդիրը վերաբերում է առավելապես Հայաստանի Հանրապետությունից արտահանման որոշակի տեխնիկական կամ սանիտարահիգենիկ կանոնների, այսպես ասենք, առերևույթ խախտումների։ Հիմա եթե այդպես է, եկեք պարզ խոսենք, հանրությունը թող պարզ իմանա, եթե այդպես է, բայց ինչի՞ մեր մարմինները պետական նորմալ չեն աշխատում, նորմալ չեն վերահսկում, որ գնում հասնում է սահմանին, որտեղ մենք ԵԱՏՄ անդամ ենք, գնում հասնում է սահմանին, այլ երկրի պետական նույն մարմինը, նույն նորմատիվով ԵԱՏՄ նայում, ասում է, խնդիր է, եւ այդ մարդիկ փաստորեն հասնում են այնտեղ կրելով էական վնասներ։ Փաստացի ես արդեն ուղություններ կամ եթե երկրորդ խնդիրը քաղաքական է կամ ոչ տնտեսական է, ապա այդ մասին պետք է ասենք, հասկանանք, որովհետև այն ապրանքները, որ գնում է Ռուսաստանի Դաշնություն, այդ ապրանքները ըստ էության ոչ ծավալով մրցունակ չեն այն շուկաներում, որոնց դուք որպես քաղաքական թիմ մարդկանց մատնանշում եք, ասում եք Ռուսաստան մի տար, ենթադրենք տար Եվրամիություն եւ այլն, նախ սա ասելու բան չի, որովհետեւ ուղությունները, բայց եւ այնպես նույնիսկ տնտեսական իմաստով դա հնարավոր չի։ Հիմա այն խնդիրը եւ պարբերական, որտեղ մենք չենք հասցնում մի մասին խոսել, հետո նորից լարսը փակվում, հետո բացվում, այսինքն այս տուրբուլենտությունը արդյոք արտահանմանը միտված տնտեսական մոդելի ձեր տեսլականին համապատասխանում է ի վերջո։ Այսինքն ես երեք հիմնական հարցադրում դրեցի, ուզում եմ իրականում պարզ եւ ճշմարիտ կերպով, ինչ որ կա, անդրադառնանք այս հարցերին եւ մարդիկ էլ, ովքեր զբաղվում են այդ գործունեությամբ, պետական մարմնից, ոչ թե ընդդիմադիր падգամավորից կամ վերլուծաբանից, պետական մարմնի թիվ 1 պատասխանատուից, որ դուք եք, իմանան այդ մասին։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ ասած, լրագրողներն էին խնդրում այդ հարցին պատասխանել, բայց ոնց որ ստացվեց, որ դուք լրագրողների հացը տարեք, կարելի ասել այդպես։ Շատ լավ։ Ռուսաստանի Ռոսելխոզնադզորի հրապարակած հայտարարության մեջ նշված է, որ վերջին ժամանակներում կտրուկ աճել են Հայաստանից արտահանվող ապրանքի մեջ բուսասանիտարական խախտումները եւ վիճակագրություն ցույց է տալիս, որ անցած ամբողջ տարվա ընթացքում 35 կամ 40-ից պակաս դեպք է տեղի ունեցել, երբ Ռուսաստանի համապատասխան մարմինները Հայաստանից արտահանված ապրանքը հետ են վերադարձրել, այսինքն ըստ էության համաձայն վիճակագրության պետական մարմինների, մեր պետական մարմինների աշխատանքը չի կարող համարվել վատ, որովհետև
այսպես ցածր վիճակագրություն է։ Հիմա Ռոսելխոզ նաձորի հրապարակումը եւ դրա հետ նաեւ արկա տեղեկատվությունը, ես գիտեմ, որ խորը ուսումնասիրվում է մեր համապատասխան մարմինների կողմից, որպեսզի հասկանան խնդրի էությունը։ Միաժամանակ Էկոնոմիկային նախարարությունը եւ նաեւ Եվրասիական տեսական հանձնաժողովի մեր գործընկերները, ներքին շուկաների պաշտպանության հարցով նախարար Վարո Սիմոնյանը եւ մյուս գործընկերները նախաձեռնել են քննարկում, որը պետք է տեղ ունենա այս շաբաթվա ընթացքում, որտեղ մեր ռուս գործընկերների հետ փորձելու ենք հասկանալ, թե ինչ է փոխվել կարգավորումների մեջ, որը առաջացրել է այսպիսի վերահսկողության կամ այսպիսի վիճակագրության փոփոխության։ Սա հարցի ավելի ձևական կողմի մասին, հարցի ավելի բովանդակային կողմի մասին պետք է նշեմ հետևյալը, որ մենք մի քանի ամիս առաջ հրապարակեցինք մեր տնտեսական քաղաքականության հայեցակարգը, որտեղ նշել ենք, թե ոչ միայն որ արտանում են մեր համար տնտեսական գերակա ոլորտը կամ գերակա ճյուղը, այլ թե ինչպիսի արտահանումն է մեր համար գերակա։ Եվ այնտեղ նշված է, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական քաղաքականությունը միտված է նրան, որպեսզի մենք արտադրենք բարձր ստանդարտների այնպիսի ապրանքներ, որոնք հնարավորություն ունենք կունենանք արտահանելու տարբեր ուղություններով։ Եվ Էկոնոմիկային նախարարության աշխատանքներ վերջին ամբողջ ընթացքում, որ համենայն դեպս ես եմ ղեկավարում կառույցը, միտված է նրան, որպեսզի մենք մեր ապրանքների ստանդարտները բարձրացնենք այնպես, որպեսզի կարողանանք արտահանել։ Միաժամանակ նաև պետք է նշեմ, որ այդ առումով մեր ծրագրերը ուղված են դրան, և ծրագրերի չափն էլ պետք է նշեմ, որ օգտվելով առիթից, որ էապես մեծացել է, եթե Էկոնոմիկային նախարարության բյուջեն 2020 թվականին եղել է 20 միլիարդ դրամ, 24 թվականին դա 92 միլիարդ դրամ է, և այդ ծրագրերը, այդ միջոցները ուղված են, որպեսզի մեր ընկերությունները դառնան ավելի բարձր արտադրողական, ավելի մրցունակ, արտադրեն ավելի բարձրակարգ ապրանքներ, որը հնարավորություն կունենան արտահանել ոչ միայն ԵԱՏՄ-ը, այլ նաև այլ շուկաներ։ Միաժամանակ պետք է նաև նշեմ, որ այս տարի ունեցել ենք բազմաթիվ ցուցահանդեսներ Չինաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, Եվրոպական Միություն, բազմաթիվ ուղություններով, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բազմաթիվ ուղություններով, որպեսզի իրական դիվերսիֆիկացիա ունենանք, և դա թե պետության, թե նաև ցանկացած բիզնեսի տեսանկյունից շատ տրամաբանական, երբեք չի կարելի բոլոր ձևերը դնել մի զամբյուղի մեջ, պետք է հավասարաչափ բաշխել վաճառքները, եթե նույնիսկ մի ուղությամբ վաճառքը ավելի քիչ ջանք և ավելի մեծ եկամուտ է պարունակում, այնուամենայնիվ պետք է այդ ջանքերը գործադրել, որպեսզի դիվերսիֆիկացիան լինել։ Այդ առումով պետք է ցավոք սրտի նշեմ, որ մեր ընկերությունը մեծ մասը դժվարությամբ է կոմֆորտի զոնայից դուրս գալիս, և արդեն եղած ոնց որ իրենց համար հասկանալի բարձ շուկաներից չեն ուզում ընդլայնվել դեպի ավելի բարդ, ավելի խորը գիտելիքներ և փորձ և նաև բանակցային հմտություններ և ավելի բարձր ստանդարտներ պահանջող շուկաներ։ Այդ առումով ես նաև այս եղած իրավիճակը համարում եմ, որ լավ առիթ է, որպեսզի բոլոր արտադրողները նորից մի հատ վերանային իրենց արտահանման ստրատեգիաները և փորձեն գտնել նոր շուկաներ։ Ասենք մեր քթի տակ կան այնպիսի կիսադատարկ շուկաներ, ինչպիսին օրինակ Իրաքն է կամ ծոցի երկրները և այլն, որտեղ հանգիստ կարելի է զբաղվել այդ երկրները արտահանումը զարգացնելով, պետք է դա անել։ Հիմա և նաև այդ առումով մենք արդեն քննարկում ենք, որ որոշակի արտահանման օժանդակության գործիքներ կմցնենք, ասենք օրինակ քննարկում ենք, որ մենք արտահանման լոգիստիկ ծախսերի որոշակի փոխհատուցման գործիքներ կմցնենք, եթե կարող շատ արագ անենք, որպեսզի արագ փչացող ապրանքների այլընտրանքային շուկաներում կարողանանք վաճառել, որտեղ շատ դեպքերում ճիշտ ասած համարում ենք, որ այն ապրանքները, որոնք արտադրվում են Հայաստանի Հանրապետությունում, կարող են վաճառվել այլ շուկաներում, ընդհանրապես մինչև Եվրոմիություն, հա, և այդ ուղղությամբ
սերտ աշխատում ենք նաև արտահանողների հետ, որպեսզի այդ առումով կարողանանք դիվերսիֆիկացնել արտահանման ուղղությունները։ Ես ճիշտ ասած կոնկրետ պատասխան էի ակնկալում, մտածելով, որ նաև դա պետք կլինի, այսինքն անհրաժեշտ է այսօր այս խնդրով մարդկանց համար, բայց դուք խոսեցիք զարգացման ինչ-որ տեսլականի մասին, որը քննարկման առարկա է, բայց այսօր ընթացիկ մենք կոնկրետ դեպք ունենք նորից, մարդիկ 100 000 դոլարներ են գործնում, պարոն Քերոբյան, մեր հիմնական ուղությունն է, հիմա իրենք մեղավոր չեն, էլի, եթե նույնիսկ պետական մարմինը լավ է աշխատում, բայց չգիտեմ ինչ այլ խնդիրներ կա եւ այլն, կոնկրետ բիզնես, դուք էկոնոմիկայի նախարար որպես, այդ ամբողջը ամենալավը պետք է իմանաք, պարզ, եւ կոնկրետ այդ որ կորցնում են, դրանք նաեւ ի վերջո որոշակի շարունակության դեպքում դառնալու են աշխատատեղերի կորուստ, դառնալու են ընդհանուր տնտեսական խնդիրներ եւ այլն եւ այլն։ Հիմա պարզ խնդիր կա, մարդիկ շվարած կանգնած են եւս մեկ անգամ, հետ գա, մի մասը հետ է գալիս, մի մասը չգիտեմ ինչ որ պատահականությունով անցնում է, մի հատ խառնաշփոթ վիճակ է, այդ մարդիկ հո որբի գլուխ չեն, ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը, չէ՞, տնտեսությունը, եւ ի վերջո դուք ասում եք մի շաբաթից կնստենք նրանց հետ կքննարկենք, ի՞նչ մի շաբաթ, դեղ ապրանքներ կան, ժամերի ընթացքում փչանում են, այսինքն այդ ազանգերը, որ այդքան ես, հա, այդ ազանգերը, որ մենք ստանում ենք, դուք եք, չէ՞, տեղակ, տարբեր պաշտոնյաներ կան, բյուջեից վճարվող, չգիտեմ, կցորտներ եւ այլը, մաքսային, ես կա, այն կա, որ բերում էիք, այսինքն ֆինանսավորվում են, փող են ստանում, կարող նաեւ պարգևատրում են ստանում, այդ հարցերը լուծելու համար, ինչի՞ հասնում այդ խնդիրը, ինչի՞ չի լուծվում նախապես, որ այսպիսի տուրբուլենտություն ալնում եւ հետեւանքը փաստորեն, որ պետական մարմին չունի այդ հետեւանքը, չի տեսնում, իրա ոչ աշխատավարձն են իրա ձեռից վերցնում, ոչ էլ պահդավատը, բայց բիզնեսը կորցնում է, չէ՞, բիզնեսը կորցնում է, կորցնում է իրա վարձն է թափում աճեցրած, բերքն է թափում եւ այլն, այս պոպուլիզմ չէ, այս իրականություն է, իրականություն, օրինակ, որ ես միասին գնանք Լարս, կգա գնանք, տեղում տեսնենք, տեսնենք թուղթ ու գրիչով սպիտակ թղթի վրա, այդ ամեն ինչը գրենք, կանք հաշվենք, տեսնենք կոնկրետ քանի մարդ, ինչքան միլիոն դրամի կամ ինչքան 100 000 դոլարի կորուստը կգան, պարոն Ավետիսյան, այդ նպատակի համար, բայց ես չեմ գա, որովհետև դա կարելի է օնլայն էլ հաշվել, այսինքն դրա համար պետք չի գա, չէ, չէ, ես շատ լավ տեղյակ եմ եւ կարող եմ վստահեցնել, որ նախորդ 3 օրերի ընթացքում մոտ մի 100 արտահանողի հետ անձամբ ես եմ խոսել, իսկ ինչ վերաբերվում է բանին, թե ինչ ենք մեկ այս, շատ կոնկրետ ասի ինչ ենք անում հիմա եւ ինչ ենք անում միջնաժամկետ, երկարաժամկետ եւ նախորդ մի քանի տարվա եւ ապագա մի քանի տարվա համար, արդյունքը ես նաեւ նշեցի, թե ինչի արդյունքը ես պահին այսպիսի հենց թվային տեսանկյունի չկա, որովհետեւ էլի ամեն ինչ մեզնից կախված չի, չէ՞, մենք չենք, պետությունը չի, արտահանող ընկերությունը, պետությունը միջավայր ստեղծողն է, կառավարությունը միջավայր ստեղծողն է, բայց ի վերջո ամեն մի ընկերություն ինքն է որոշում, թե իր ապրանքը որ երկրի համար է արտադրում եւ ում է վաճառում, եւ այդ առումով մենք միայն մեր գործիքակազմով խրախուսում ենք, ասում ենք, այ եթե դուք տնտեսապես բարդ ապրանքներ արտադրեք, մենք ձեր նախապես կատարած ներդրումները մինչև 35%-ը հետ կտանք, դա չենք ասում այն ապրանքների համար, որի մասին հիմա մենք խոսում ենք, ու բազմաթիվ այլ ուղություններով, այսինքն մեր տնտեսական քաղաքականությունը միտված է նրան, որպեսզի Հայաստանի Հանրապետության արտահանողները արտահանեն բարձր ստանդարտների ապրանքներ տարբեր ուղություններով։ Ես էլ, եթե կարելի է, էլի արձագանքեմ, պարոն Ավետիսյան, պարոն Քերոբյանը էկոնոմիկայի նախարարն է, մի քիչ ավելի կարող է ինքը դիվանագիտական խոսքը ձևակերպել, մի քիչ ավելի անկաշկանդենք, ու ես ուզում եմ մի բան հիշեցնել, որ մեղադրական տոնը մեկ-մեկ, որ հնչում է ձեր կողմից, ձեր գործընկերների կողմից, այնպիսի տպավորություն է, ոնց որ 20 տարի մենք տնտեսության դիվերսիֆիկացիան ապահովելու համար ժամանակ ենք ունեցել, ու դա չենք կարողացել անել, այն խնդիրները, որ կա, ու էներգետիկ, տնտեսական անվտանգության այն մակարդակը, որ մենք ունենք, արտահանման դիվերսիֆիկացիայի այն աստիճանը, որ մենք ունենք, դա ոչ թե մի ամսվա կամ մի տարվա լուծելի հարց է,
այլ դա երկարաժամկետ լուծելու հարցը, եթե այդ բարդ ապրանքների շուրջ աշխատանքը սկսել կատարվել սենց 10-15 տարի առաջ, ու մենք մեր արտահանման շուկաները այնպես կարողանենք դասավորել, որ մեկ շուկայից կախվածություն չունենայինք ու մեկ ճանապարհից, այսօր այդ խնդիրները այսքան լուրջ ազդեցություն չեն ունենա մեր տնտեսության վրա։ Բավականին հեշտ է կառավարությունը մեղադրել, ասել, բայց ինչ է կանոն, բայց կան բաներ, որոնք օբյեկտիվ են ու որտեղ կառավարությունը ինչքան էլ ուզմա անի, ուզմա հրաշագործներ լինեն, շատ կար ժամանակահատվածում այդ խնդիրները լուծել հնարավոր չի։ Այդ իմ կարծիքով կան բաներ, որ դուք մեզնից լավ էլ գիտեք, բայց այն ինչ հիմա արվում է, իմ կարծիքով լրիվ բավարար է։ Եթե գտնում եք, որ կան բաներ, որ կարելի է անել ու չենք անում, խնդրեմ կոնկրետ առաջարկներ ներկայացրեք, անենք։ Խնդրեմ, պարոն Ծիրուհի։ Ես էլ կուզեմ արտահայտել, իհարկե, ընդունելով նաև ձեր մտահոգությունները, պարոն Ավետիսյան նախարարի ասած, բայց այսպես ասեմ, մենք մեր պետությունը հիմա այն վիճակում ենք, որ մենք ձգտում ենք գտնել կանխատեսելի գործընկերներ։ Ես այսպես ասեմ, ամեն ինչ կարա պատահի, բայց եթե պետական մի գործընկեր պետության հետ պայմանագիրք ընկած, կարա ասենք ֆրանսիական պարմեզանը տրորի, ինքը կարա մի օր էլ զարթնի, ինչ ասես ասի։ Դրա համար պարոն Քերոբյանի ասածն էլ դա է, զարգացնելով տնտեսությունը, իհարկե դժվարություններով անցնելով, գտնենք կանխատեսելի օրենքի տարը պահող գործընկերներ և բոլորի հետ համագործակցենք և նաև զարգացնենք, դիվերսիֆիկացնենք մեր շուկաները, դա լավ բանի է տանում, իհարկե դժվար է լինելու, բայց դա լավ բանի է տանում, շնորհակալություն։ Նախագծի վերաբերյալ հարցեր կան, հենց կոնկրետ նախագծ, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, կարծում իհարկե այս խնդիրը, ինչ մասին խոսում եք, շատ կարևոր է, բայց նախագիծը, որ ներկայացնում եք, երկարաժամկետ առումով ոչ կարևոր է։ Ես կուզենայի մի բան հասկանալ, այստեղ դուք նաև նշեցիք նախ